Այսօրվա թեման, որ պիտի կիսեմ ձեզ հետ, ժողովուրդ ջան, վերնագրել եմ չփակվող դուռ։ Ես ուզում եմ կարդամ հայտնության թղթից 3-րդ գլուխ 7-ից 12-րդ խոսքերը, որ հենց այստեղ ներկայացված է դրա մասին, մի խոսք է ասում Տերը, եկեղեցուն, իր եկեղեցուն, Խոսքը Ֆիլադելֆիա եկեղեցու առաջնորդին գրված պատգամն է, և այսպես է գրված. Եվ Ֆիլադելֆիա եկեղեցու ռեշտակին գրիր, սա է ասում սուրբը, ճշմարիտը, որ դավթի բանալիներն ունի, որ բանում է ոչով չի փակում, և փակում է ոչով չի բանում. Գիտեմ քո գործերը, ահա քո առաջին մի բացված դուռ դրի, Եվ նրան ոչով կարող չէ փակել, որովհետև քիչ զորություն ես և իմ խոսքը պահեցիր, և անունը չուրացար։ Ահա ես տալիս եմ սատանայի ժողովքի զիղողներին, որ իրենց համար ասում են, թե հրեային և չեն, այլ սուտ են ասում, ահա կանեմ նրանց, որ կգան քո ոտների առաջին և երկրպագություն կանեն և կճանաչեն, թե ես սիրեցի քեզ։ Որտև իմ համբերության խոսքը պահեցիր, Ես էլ քեզ կպահեմ այն փորձության ժամիցը, որ գալու է այս աշխարի վրա, որ փորձը երկրի երեսի վրա բնակվողներին։ Ահա ես գալիս եմ շուտով, պահիր այն, որ ունես, որ ոչով չառնեք քո պսակը, ով որ հաղթում է, սյուն կանեմ նրան իմ Աստծո տաճարումը, և այլևս դուրս չի գնա, և նրա վրա կգրեմ իմ Աստծո անունը, և իմ Աստծո քաղաքի անունը, և այն նոր Երուսաղեմի անունը, որ իշնում է երկնքից իմ Աստվածանից, և իմ նոր անունը։ Ով որ ականջ ունի թող լսե, ինչ-որ հոգին ասում է եկեղեցիներին։
Հարկեմը շատ է խոսվել այս հատվածի մասին, մենք գիտենք այս 7 եկեղեցիներին, որ Տերը Հովհանեսի միջոցով պատգամ տվեց, դրանք հենց այդ ժամանակաշրջանում Հովհանեսի, որտեղ Հովհանեսը հայտնություն ունեցավ, այդ ժամանակաշրջանում լինող եկեղեցիներն էին, բոլորը 7-ն էլ կային այն ժամանակ, և այո, նրանց ուղված էր, բայց նաև սրանք մի պատգամներ են, որոնք ներկայացում են ոչ միայն այդ ժամանակաշրջանի հետ կապված պատգամ, այլ նաև սա եկեղեցու պատմությունն է, կարելի ասել, ներկայացում կարևոր 7 փուլեր, 7 ժամանակաշրջաններ, որ եկեղեցին պիտի անցնի։ Դրա և դրանցից 6-րդը Ֆիլադելֆիա եկեղեցին էր, և այս հերթականությունն էլ հեշտ պատահական չէր։ Ֆիլադելֆիա եկեղեցին 6-րդն էր, 7-րդը Լավոդիկե եկեղեցի։ Եվ երբ որ կարդում ենք, հասկանալի ու պարզ է դառնում, որ սրանք հենց ուղղակի, կարելի ասել, Ֆիլադելֆիա եկեղեցին Քրիստոսից առաջ երկրի վրա լինող եկեղեցիներ լինելու, այսինքն նրան եղած պատգամը հենց այն եկեղեցուն է ուղված, որ Քրիստոսից առաջ երկրի վրա լինելու է, Քրիստոսի երկրորդ գալուստից առաջ կներեք։ Իսկ Լավոդիկե եկեղեցին պարզվում է, որ հազարամյակի եկեղեցին է լինելու, այսպես կարելի ասել։ Համենայն դեպս այստեղ մի բան է նկատվում, որ տեսնում ենք հետևյալ իրականությունը, որ երկրի վրա մեծ փորձություն է լինելու։ Ինչ փորձություն, Սուրբգիրքը դա բացահայտում է, և իրականությունը սա է, ճշմարտությունը սա է, որ կարելի ասել այդ ժամանակների եկեղեցին այսօրվա եկեղեցինը, այդ իրադարձությունները այսօրերին իրականացված, իրականացվող և իրականացվելիք իրադարձություններն են, որ կատարվում է աշխարի մեջ, և ինչ ենք տեսնում այդ ժամանակում երկրի վրա ինչ է իրականանում, մեծ, սենց ասեմ, չարություն է զորանում, մեծ ապստամբություն է զորանում Աստծո դեմ, մի մեծ համակարգ է ստեղծվում, որը կոչվում է, Սուրբգիրքը ներկայացնում է որպես Գազան համակարգ, Գազանի համակարգ, և Գազան թագավոր, այսպես կարելի ասել, Գազանային բնույթի թագավոր և Գազանային բնույթով համակարգ, որը մեծ հնարավորություն է ունենում ձեռք բերում, և կա այդ հնարավորությունը ամբողջ ճուժով զորությունով օգտագործում է Աստծո դեմ և Աստծո սուրբերի դեմ, և իհարկե նաև մարդկանցարում մարդկության դեմ, և իրան նպատակը սա է լինում, ինչպես որ հենց սկզբից, քանի որ այդ իշխանությունը տվել է նրան Սատանան, հետաբար նա իրականացնում է, իրագործում է Սատանայի ծրագիրը, գիտեք, Սատանայի ծրագիրը իր ինչներ, հենց ի սկզբանե սա էր, իր երկրպակվելն էր, իր նպատակն ու ծրագիրը ամբողջ գործնությունը նաև, որ ինքը երկրպակվի, Աստծո տեղը կանգնի, Աստծո դիրք ունենա, Աստծո պատվի արժանանա, բայց իրականության մեջ մենք գիտենք, հենց այդ ստությունը անգամ նրան երկրպակողներն էլ ստություն ու անիրավություն են գործում, որտեղ նա ստեղծված է և նա չի կարող Աստված լինել, բայց ամեն դեպքում նրա ձգտումը դա է, բնականաբար նրա նպատակը այն է, որպեսզի արգելի, փչացնի, քանդի Աստծո երկրպակությունը և կառուցի իրենը, այսպես կարելի ասել։ Եվ ինչ ենք նկատում, ինչ է խոսում Սուրբգիրքը, և նաև ինչ որտեղ Սուրբգիրքի խոսացածները մեր աչքերով այսօր շատ բաներ արդեն տեսնում ենք։ Սուրբգիրքը ուզեմ կարդամ, օրինակ, հայտնության թղթից, կամ թեկուզ հենց Դանիելի մարգարությունից կարող եմ կարդամ, որ ասում է, թե ինչպիսին պիտի լինի այդ թագավորությունը և այդ համակարգը, թագավորությունների միաբանությունը, համակարգը, և ասում է, և տեսա ծովիս մի 13-րդ գլխից պիտի կարդամ 1-8 խոսքերը, ծովիս մի գազան դուրս գալիս, որ 7 գլուխ ուներ և 10 եղջի, և նա եղջուների վրա 10 թագ, և նրա գլուխների վրա հայության անուն։ Եվ այն գազանը, որ տեսա, ինձու նման էր, և նա ոտները արջի ոտների նման, և նրա բերանը այրուցի բերանի նման, և վիշապը տվավ նրան իր զորությունը, և իր աթոռը, և մեծ իշխանությունը։ Եվ տեսա նրա գլուխներից մեկը մեռնելու չափ խոցված, և նրա մահի վերքը ողջացավ, և բոլոր երկիրը զարմացավ այն գազանի ետևիցը, և երկրը պակեցին այն վիշապին, որ իշխանություն տվավ այն գազանին, և երկրը պակեցին գազանին, ասելով, ով է այս գազանին նման, կամ ով կարող է դրա հետ պատերազմել։ Եվ նրան տրվեցավ մի բերան մեծ մեծ բաներ և հայոյանք խոսող, և իշխանություն տրվեցավ նրան 42 ամիս,
իր ուզածը անելու եւ նա իր բերանը բացավ Աստծո դեմ հայելով հայանքով որ հայ է նրա անունին նրա խորանին եւ երկնքում բնակվողներին եւ նրան իշխանություն տրվեցավ որ սուրբերի դեմ հետ պատերազմի եւ նրանց հաղթե եւ իշխանություն տրվեցավ ամեն լեզվի ցեղի եւ ազգի վրա եւ գրված է որ եւ երկրպագեցին նրան երկրի բոլոր բնակվողները որ նրա անունը որ նրանց անունները գրված չեն գարի կյանքի գրքի մեջ որ աշխարհի սկզբից հետ է մորթված Nach Iskan, wo Ruschatzin, Darsum, Hosman Ramet, Ischanitian Massin, Jev Bishop, I think Satana, Vulneran Tavets, Jev Napata Kutzeragir, der Resnera Hamar, Irambo, Sorutsun, Ischanitian Autor, Tavets, Vorpisina, Suchperi, den Paterasmi, Jev Hachte, Zeragir, der Rets. I think et Napatakov, Napaterasm, Rassodem, Assod, Surpe, dem Haitzuneranum, Assos, Gervata, dem Jevalem. Եվ երկրի հետ կապված, որ նայում ես, ասում ես, բոլորը, ասենք ասած, վախեցած էին մարդիկ, բոլորը կոտրված նրա առաջին, նրա մեծ իշխանությունը տեսնելով, եւ բոլորը այս էին ասում, ով է այս գազանի նման, ով կարող է դրա հետ պատերազմել, այսինքն բոլորը կարծես թե թևաթափ էին, այս արդեն պարտված հոգեբանությունը, որով կարա սրա դեմ Այսի ենքամ զորության կարողության միջ հնարավորությունների տերը, ոնց որ ասաց, ով կարա սրա դեմ։ Եվ ինչ որ իմաստով կարծես թե սենց երկրի վրա ինչ մտածում էր, դրան հասնում էր։ Կարողանում էր սենց ասած նվաճել, տիրել եւ պատական չի գազանա ներկայացնում նույն բանի մասին թագավորության մեջ հայտնության 7-րդ գլուխ 19-ից 27-րդ խոսքերը որ կարդում ենք Նույն թագավորության մասին արդեն Դանիելը որ տենում է բան, ասենք տեսիլք եւ այդ նորից գազանն է ներկայացում, բացատրության մեջ հենց այդպես ասում, տրորում էր, այսպես ասած, կող կրտում էր ամենից, ջարդում էր, փշրում էր, երկաթի պնդություն ուներ, ասում է, այսպես էր, ոչ ոք չէր կարողանում նրա դեմը կանգնել։ Եվ իրան դրածներին հասնում էր, որոշում էր ժամանակ օրենքներ փոխել, փոխում էր աշխարհի մակարդակով, բոլոր մարդու կարելի ասել շատ մեծ հնարավորություններ ուներ։ Եվ ինչ ենք տեսնում այսօրվա վիճակը, որ իրոք շատ բաներ այսօր արդեն երևում է այդ գործունեությունից գազանի համակարգի, որ ապականում պղծում, փչացնում են ազգերին, ժողովուրդներին, նվաճում են, այսպես ասած, հասնում են խորամանկությունով, զորբայությունով, իրանց իշխանությունով ու զորությունով իրանց ուզածը անելուն։ Եվ կարող է ակամայից մարդու մոտ, քրիստոնյա հավատացյալ մարդու մոտ, ասենց ասած, հենց հանկարծ ու հանկարծ աստվածյակ է պահի, որպեսզի սխալ մեջ ընկնենք, այս մարդկանց նման մի հատ մտածմունք մտնի, ով կարա սրա դեմ ինչ որ ուզում անում, արդյոք ասենց ասած ինքը չի հասնի նրան, որ ամեն ինչ որ ուզենա անի, իրականության մեջ այդպես չի։ Ուշադրություն դարձեցիք, այստեղ հայտության թուղթը ես որ կարդացի ամենասկզբից երրորդ գլխում խոսքը այսպիսին էր, չէ՞, Տիրոջից, լինելու է այդ երկրի վրա այդ մեծ փորձությունը, լինելու է այդ չարիքը, այդ չարիք զորացնողները, պղծություն զորացնող այդ մեծ հզոր համակարգը լինելու է, շատերն են դրանից կոտրվելու, շատերն են նրանց նրա թելադրանքով առաջնորդվելու, հնազանդվելու, խոնարհվելու, նրանց նրա ուզած անելու, չիպավորելու է, համարակալելու է, ասենց ասեմ, հսկելու է առուծախը, ղեկավարելու է շատ բաներ, բայց Աստված իր եկեղեցու համար ասում է, ես քո առջև, չէ, մի բաց դուռ եմ դնում, որ ինչ ոչ ոք չի կարող փակել։ Ուշադրություն դարձեք, երբ որ Տերը դիմում էր եկեղեցիներին, ինքը դիմում էր եկեղեցիներին նախ ներկայանալով, ինքը ներկայանում էր, ինչպիսի Աստված եմ ես, ներկայանում էր այն անունով եւ իրեր այն գործունեությամբ, որ տվյալ պահին գտնվող, տվյալ վիճակի մեջ գտնվող եկեղեցու ասենց ասած անհրաժեշտ կարիքներ, եկեղեցին պետք է ճանաչի Աստուն այդպիսին, որպեսզի չընկճվի, չկոտրվի, որպեսզի ճիշտ վարվի։ Եվ այստեղ Տերը ներկայացավ այսպես, ասեց, սա է ասում սուրբը, ճշմարիտը, որ Դավթի բանալներն ունի, որ բանում է ոչ ոք չի փակում եւ փակում է ոչ ոք չի բանում։ Հենց այս բանը, վերջի մասը ուշադրություն դարձրեք, ինքը բացում է, փակող չկա, փակում է, բացող չկա։ Այսինքն, եթե մի գործ իրականացնում է, ոչ ոք չի կարող խանգարել Տիրոջը,
Տերը իր գործը իրականացնել է մինչև վերջ, ինչքան էլ հզոր լինեն հակառակվողները, ինչքան էլ մեծ լինեն չարի սենց ասած աջակցող ուժերը, միևնույնը տիրոջ բացած դուռը ոչ պեկ չի կարող փակել։ Եվ այդպես էլ ասում, ահա ես քո առջև դրել եմ բաց դուռ, վերջ, ինչքան էլ կուզի է սենց ասած այդ չարը իր համակարգը զորացնի, իր հսկողությունները, իր միջոցները օգտագործի, տիրոջ բացած հնարավորությունը իր սուրբերի համար չի, սենց ասած, վերջանալու, չի կարողանալու արգելել, որ երկրի վրա տիրոջ երկրպագություն դադարի, սրբության ընթացք դադարի, որովհետև գիտեք, վերջի ժամանակների իր այդ չար գազանի ծրագրանը գործնեության ծրագրի մեջ սա է մտնում, Սուրբ Գիրքը դա ներկայացնում է, ավերող պղծություններ մտցնի երկրի ժողովրդի մարդկության մեջ, ամենտեղ Տեր ասեց ավերված պղծություն, ուր դրվի են տեղերում, որտեղ արժան չէ, օրինակ այսօր տեսնում ենք, բան են անում, օրինակ կազմում են 4-ից 7 տարեկան, 6 տարեկան երեխեքի համար, ասենք, սեռական դասիրակության դասագրքեր կամ 6-ից 10 տարեկան երեխեքի համար այդ կարգի ինչ-որ բաներ, որը ապականելու է, պղծելու է այդ սերունդի միտքը գաղափար օրինակի համար։ Այսինքն, ամեն ինչի ժամանակը կա, ամեն ինչի տարիքը կա, ոնց թե, այդ տարիքի, որտեղ արվի, կամ որ ժամանակի, որ տարիքի երեխի այդպիսի թեմա խոսվի, այդ տարիքին էլ խոսվի։ Եվ շատ բազմատիվ տեղեր, որ տեսնում ես այսօր օրինակի համար, ընտանեկան հարաբերություններն են ապականում, պետական օրենքներով, համակարգված ձևով, ստիպելով, բռնանալով, երեխան պիտի մատնի իր ծնողին, իսկ ավիրո պղծություններ, դավաճանություն, մատնություններ, պղծություններ, որոնք, ոնց ասած, որտեղ որ կարող է լինել, այդտեղ պետք չլիներ։ Եկեղեցիների հետ կապված էլի ծրագրերը իրականացնում, սուտ վարդապետներով, սուտ մարգարեներով, Քրիստոսի դեմ, Քրիստոսի վարդապետությունների, Քրիստոսի ճանաչողության դեմ, համենայնպես ավիրող պղծություններ է դրվում, այսինքն ուշացում դարձեք, պղծություններ, որոնք որ պիտի, որտեղ որ դրվեց, հաստատվեց, ավերում ա բերելու, վերականգնելու հնարավորությունները զրոյանանալու են, մարդը մեղանչում ա, բայց կարողանում ա վերականգնվել, բայց պղծություններ, որոնք անվերականգնելի են, դա ասենք լինում մարդու համար, մարդը չի կարող նորից վերականգնվի սրբության մեջ այդ պղծությունից։ Այս կարգի գործը կատարվում է կատարվելու երկրի վրա, այսօր արդեն այդ ընթացքը տեսնում ենք, և կա սենց ասած մտնում է պետություն, սենց ասած քայլ առ քայլ գրավելով գնում է։ Եվ անգամ Սուրբ Գիրքը ներկայացնա, որ ավերածի պղծությունը, ասում է, բազուկներ բարձրացան, որոշ եկեղեցների մեջ նաև այդ բազուկների ձեռով, այդ բազուկների միջոցով, ասում է, բան մշտնջենական զոհը վերցվեց, ավերածի պղծությունը անգամ ընդեղ դրվեց։ Եվ ինչ եմ ուզում ասեմ, որ այս բաները կտեսնեն այդ ժամանակում բնակվող, լինող, ապրող սուրբերը, Տերը դրա համար ասես ներկայանում, ես եմ սուրբը, ճշմարիտը, և նա, որ բացում է, և փակող չկա, փակում է, բացող չկա, ես քո առաջին բաց դուռ եմ դրել։ Այսինքն, թեկուզ այդ կարգի հաջողությունները կարծես թե բանանում, հասնում այդ չար համակարգը և նրա ղեկավարը, բայց միևնույն նա բան կա, որի առաջին նա անզոր է և անկարող է։ Սրբության ընթացքը, Աստծուն երկրպալիքելու ընթացքը լինելու է, անպայման լինելու է։ Եթե ընենց ժամանակա, որ պղծերը էլ ավելի պղտի կարող են պղծվել, ոնց որ ասած ավելի մեծ պղծությունների մեջ ետան, Սուրբ Գիրքը նաև միաժամանակ նշում է, սուրբը էլ ավելի ինչ կարող է անել սրբվել։ Ես կուզեմ կարդամ այդ հատվածը ձեզ համար, որպիսի ժողովուրդ ջան, զորանանք իրոք սրանով, երբ որ Տերը խոսում էր
Հայցյան 22-րդ գլխում արդեն վերջացնում էր, փակում, կնքվում էր գիրքը, այսպեսի խոսք ասեց Հայցյան 22-ի 10-ից 12-ում։ Եվ ասաց ինձ, մի կնքիր այս գրքի մարգարության խոսքերը, որովհետև ժամանակը մոտ է, անիրավություն գործողը թող էլ անիրավանա, և կեղտոտը թող էլ կեղտոտվի, և արդարը թող էլ արդարանա, և սուրբը թող էլ սրբվի, և ահա շուտով գալիս եմ, և իմ վարսքը ինձ հետ է, և ամեն մեկին կհաւտուցանեմ, ինչպես իր գործը կլինի։ Ուշացուն դարձրիք, այնպիսի ժամանակներ են դրանք լինելու, որ ասենց ասած պղծության էլ սաման չլինելու, ասում անիրավը կեղտոտը, անիրավը էլ անիրավանա, գնալու է անիրավության մեջ, զարգանալու է, զորանալու է, կեղտոտը էլ կեղտոտ, այսինքն իրա կատարելությանն է հետալու, հասկանում եք։ Դե վերջապես հիշեք միշտ, մինչև որ այդ կատարելությունը չլ, այդ չափը չլրացվի, Աստված չի դատաստաններ անելու։ Աստծո համբերությունը, երկայնաբուծությունը մինչև այդ սամանն է։ Հնես չի, որ միշտ, չէ, Տերը պիտի գա, երբ որ այո, այնց չափներ պիտի լրանա։ Ու այդ միջավայրը, իրավիճակը ստեղծվելու է, որ էլ ավելի բաների կետան։ Սուրբ գիրքը Պողոսը, որ ներկայացնում է վերջի ժամանակներ, ասում է չար ժամանակներ կլինեն ու բնութագրում է մարդկությանը։ Այո, շատ չար ժամանակներ, բայց այստեղ այսպեսի բան է, սուրբը ինչ անի, արդարը էլ ավելի արդարանա, սուրբը էլ ավելի սրբվի, այսինքն ինչքան էլ չար աշխատանք տարվի Աստծո դեմ, Աստծո ժողովրդի դեմ, կանգնեցնելու սրբության աշխատանքը, կանգնեցնելու երկրպագությունը Աստծուն չի աջողվելու։ Եթե զորանալու է պղծություն երկրի վրա, Աստծո ժողովրդի մեջ զորանալու է սրբությունը, արդարությունը, սուրբը էլ ավելի է սրբվելու, արդարը էլ ավելի արդարանալու, Աստված այդ բաց դուռը դնելու է, չարը հա ուզենալու է փակի, արգիլի, պղծի, վերջացնի Աստծո ժողովրդին, չի աջողվելու։ Եվ դու գիտեք, երբ որ Տեր Հիսուսը գա, երկրի 4 կողմերից պիտի ինչ լինի, հափշտակություն լինի։ Դրանք են մարդիկ են, ովքեր այդ ապականիչ, ասենց ասած, միջավայրում եւ ապականիչ այդ գազանի բանով, ասենք, գործնեության մեջ մնացել են սուրբ, որովհետեւ Աստված նրանց համար սրբության դուռը բաց է պահել։ Ովքեր որ պարտվել են, այդ իրենց ընտրությունից են պարտվել։ Ոչ թե Աստծո անկարողությունից, Տերը ստեղ ներկայանում է իր կարողությամբ։ Ես նա եմ, որ եթե բաց դուռ դնեմ, փակող չկա, փառք Աստծուն։ Սա մեզ պիտի զորացնի, մենք ինչ էլ տենանք, ժողովուրդ ջան, չվախենանք, հանկարծ չմտածենք, կարող է մեզ էլ հասնի, այսինքն կարողանա այն աշճան գործնեություն ծավալի, որ մենք չկարողանանք էլ օրինակ սրբության մեջ գնանք, Աստծուն երկրպագենք, այդպես բան չի կարողանա։ Հենց հայտնության թուղթը, որ այդտեղ կարդացինք շարունակության 13-րդ գլխում, ասում են, նրանք բոլորը երկրպագեցին գազանին, բայց կային մարդիկ, որոնք չերկրպագեցին, ովքեր էին, ասում է, ում անունները գրված էր գառանք կյանքի գրքի մեջ, նրանք չերկրպագեցին։ Դանիելի մարգարության մեջ ասում է, շատերը ապականվեցին, շատերը ուխտազանցել են, բայց կային տիրոջը հավատարիմներ, որոնք զորացան և գործեցին։ Այսպես է։ Այստեղ կարդացինք, սուրբը այդ ժամանակվա սուրբի մասն է խոսում, որ այդ միջավայրի իրավիճակների մեջ ապրում է, էլ ավելի կսրբանա։ Տերը բաց դուռ է դրել, փառք Աստծուն։ Դրա համար զորանանք այս հարցում, ուժ առնենք, չվախենանք, շատ բան կտեսնենք դեռ, շատ-շատ բաներ, բայց միշտ սա մտածենք, մեր առջև Աստված սրբությունից սրբություն ավելի կատարելության գնալու դուռ է դրել, չարը, գազանը ոչ մեկ չի կարող դա փակել, մենք գնալու ենք, փառք Տիրոջը, մեր ընտրությունը հաստատ պահենք, աղոթք անենք։